Երկար ժամանակ չէինք խոսում, քանի որ խոսելու ոչինչ էլ չկար։ Այսինքն հարցերը այնքան շատ էին, որ հարցերը հասկացողները քիչ, դրա համար չէինք խոսում։ Այսինքն Հայաստանում կատարվածը նա, որ Նիկոլը դարձավ Հայաստանի վարչապետ, դա հարված էր մեզ նրա համար, քանի որ Հայաստանում մենք գտանք, որ մարդ չկա, մարդ, կենթանական աշխարհի մարդ չկա, կան կենթանիներ, բայց մարդ չկա։ Կարճ ֆիլմեր, մեկ, ով է Նիկոլը, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Մենք այժմ պատրաստում ենք միայն կարճ ֆիլմեր, որպեսզի հասկանաք ձեր սխալները և ձեր սերումները, որպեսզի ձեզ չներեն, թքեն ձեր երեսին, ձեր կատարած սխալների, ոչ թե նաև սխալների, ձեր կատարած դավաճանության համար։ Ով է Նիկոլը 96-18 թվականներին, 96-98 թվականներին Լևոն Տեր-Պետրոսյանի արդեն ձեռքի տակ մեծացով, միևնույն ժամանակ նրան Լևոն ենք սարքեցին նաև միաս սերամով նրա համար, որպեսի ավելի լավ իրեն ծառայի, միևնույն ժամանակ գործ տվող էր, փողով նյութեր էր գրում և հակառակ նյութը գրելուց նույնպես փող էր վերցնում և հետո էլ ներողություն խնդրում տվյալ նյութերի համար։ 2008 թվականին Նիկոլը Լևոնի կոմից նույնպես առաջադրվեց, առաջ քաշվեց, հետո իբր փախավ, բռնեցին, հետո նրան սարքեցին ԿԳԲ-ի գործակալ, որից հետո նրան բաց թողեցին, հետագայում դարձրեցին նրան պատգամավոր, և պատգամավոր եղած ժամանակ նաև Շմայսին հաթաթա էր տալիս, ասա քո պապաներն ովքեր են, գնա պապաների տասա, և այլն։ Այդ ամենը թողնենք մի կողմ, արդեն պարզ է, որ Հայաստանի առաջի դեմք գործ տվող, լևոնական և միևնույն ժամանակ ոչ ադեկվատ, խոսքը փոխող մարդը չի կարող հանդիսանա մեր երկրի առաջին դեմք։ 2018 թվականին իբր Նիկոլը կատարեց հեղափոխություն, հենց այստեղ մի փոքր ձեզ ընդհատենք այս ֆիլմը, անցնենք մեկ այլ ֆիլմի, որտեղ մենք նշում ենք, ես նշում եմ, որ ժողովուրդ, միացեք Նիկոլին, կատարեք իրական հեղափոխություն, եթե Նիկոլը սխալ է, դեն ետեք, գիտեք արդեն ինչպես, ինքները տանցեք ղեկին։ Սա ոչ թե ժողովրդին էր վերաբերվում, սա վերաբերվում էր օպերայի հրապարակում հավաքվածներին, որոնք տեսնելով, որ Նիկոլը իրեն չի ընդունում, սուսուփուս գնացին իրենց տանները, այսինքն նրանք կարողություն չունեին և այդ ամենը միայն ժողովրդին սիրաշայելու համար էր օպերայի հրապարակում մի 50-100 հոգով կամ 1000 հոգով հավաքվելը։ Իսկ Նիկոլի այդ հաղթանակը վաղուց արդեն կազմակերպել էին Լևոնը, Սերժը և նույնիսկ մարդկանց, որ դպրոցներից, որ ինստիտուտներից, որքան մարդիկ գնան։ Այժմ, եթե այն ուսանողները, որոնք դուրս էին եկել ի պաշտպանություն Նիկոլին, նրանք պետք է կառուցեն հայոց երկիրը, ապա ավել լավ է հայոց երկիրը կործանվի, քան այդ տականք ուսանողները պետք է, անուղեղ ուսանողները պետք է այդ ամենը կատարեն։ Եվ հենց այս ժամանակ նաև հայտարարվեց և պարզվեց, նույնիսկ փաստաթղթերով մենք նաև ստուգեցինք, որ Նիկոլի մայրը իրոք հիվանդանոցում է մահացել Իջևանի գժանոցում։ Այսինքն Նիկոլին ծննդաբերող ամենակարևոր ազնվորությունը ոչ հայրը, այսինքն մայրը, հոգեկան հիվանդությամբ մահացել է, որը գենետիկորեն կարող է անցնել Նիկոլին, եթե այժմ նա չունի էլ, կարող է ցանկացած պահի դա առաջ գալ և նա կարող է ոչ ադեկվատ քայլեր կատարել։ Իսկ եթե մենք դիտարկում ենք Նիկոլեի վերջին մեքենայում կատարած հաղորդումը, ապա այդտեղից երևում է, որ նա ոչ ադեկվատ անձնավորություն է, այսինքն նա ունի հոգեկան խանգարում։ Բացի դա, Լևոնը, Սերժը նրան տալիս են նաև հոգեմետ դեղեր,
որպեսի նա չկարողանա կողմնորոշվի և որքան հնարավորը շատ ապուշություններ խոսի, որը նա անն մեջ կատարում է և Արցախը հանձնելուց հետո Լևոնը և Սերժը կարդարանան, ասելով, որ ձեր ընտրած հանձնավորությունն է, 2 միլիոն մարդ գնացիկ Նիկոլին ընտրեցիք, հիմա մեզնից ինչ եք ուզում, մենք առանց կրվի հետ քաշվեցինք, ճանապարհը թողնելով ձեզ, դուք էլ գնացիկ ընտրեցիք Նիկոլին, որը շուտով բոլորդ կիմանաք, այժմ հայաստանաբնակներիդ երեխաներին է սա վերաբերվում, որոնք չներեն իրեն ծնողներին, այլ թքեն ծնողների երեսին, քանի որ նրանք մարդ չեն, այլ աննասուն են, բացատրեմ ինչու։ Այդ նույն երեխաների ծնողները, ովքեր ընտրել են Նիկոլին, թող պատկերացնեն, որ նստել են մի ավտոբուս, որի ղեկին Նիկոլն է ոչ ադեկվատ, և այդ ավտոբուսը քշում է խոչընդոտ ճանապարհներով և ինքն էլ ոչ կարգին վարորդ է և ոչ էլ ադեկվատ։ Այսինքն, այն ծնողը, որը իր երեխայի ապագան կապել է Նիկոլի հետ, նա ինքը սրիկա է կամ ինքը անուղեղ անասուն։ Քանի որ հոգեկան հիվանդությամբ տառապող մոր երեխայի հոգեկան ցանկացած պահի խանգարում կարող է տեղի ունենալ և նա կարող է ոչ ադեկվատ քայլեր կատարել։ Ահա թե ինչու, սիրելի հայաստանաբնակներ, դուք պետք է չներեք այն անձնավորություններին, որոնք քվեարկելու իրավունք են ունեցել և քվեարկել են Նիկոլին։ Այն մարդիկ, որոնք եղել են խոպանում, նրանք այդ ժամանակ չեն քվեարկել, իսկ մնացածը արդարանալու ոչինչ չունեք։ Քանի որ 28 մարդ մեզնից նստած է եղել հեռուստատես ինտերնետի առաջ, ցանկացած թաղամաս, ամեն մեկը 5-10 կոմպյուտերներով լրիվ ձայնագրությունները կա, ովքեր են գնացել ընտրությունների, որ թաղամասում, որ քաղաքում, որ տեղամասում, և չարդարանակ 6 հոգին մեզնից նաև եղել են Հայաստանում և տեսել են ինչպիսի ծնծությամ, նույնիսկ հարսանիքն ու թաղումն են մարդիկ թողել գնացել, որ գնանք մեր Նիկոլին ընտրեք, չարդարանակ, քանի որ ինքներդ արդեն կատարել եք ձեր կեղտոտ քայլը, դուք ապականել եք, եթե դուք չունեք հայրենիք, չեք սիրում հայոցողը, գոնե ձեր երեխաների սիրեք, եթե այսօր ձեր երեխայի համար iPhone եք գնում, սրա նրա հետևը համբուրելով, մի տեղից մի քանի կոպեկ հայթայթելով, թե գողանալով, թե սրա նրա հայաթը կամ փողոցները ավելելով, ապա վաղը ձեր երեխան իր երեխայի համար ավելի վատ պայմաններով է անցնելու, որպեսի կարողանա այդ նույն iPhone-ը գնել, որը նույնպես կարող է չգնել, քանի որ Նիկոլը երկիրը տանում է անվերադարձ կործանման։ Նիկոլը ինքը մեղ չունի, ոչ էլ Լևոնը, ոչ էլ Սերժը այստեղ։ Մենք դրա համար երկար ժամանակ լռում ենք, որ քանի որ այդ 2 միլիոն անձնավորություններ տեք, տականքը այս պահին, տականքը աննասունը և սրիկան դուք եք, սկսած 18 տարեկանից վերջացրած խորձերություն, ովքեր ընտրելու իրավունք ունեն, հենց դուք եք կատարել սրիկայությունը, այսօր Լևոնը մեղ չունի, ոչ Սերժը, ոչ էլ Նիկոլը, ոչ էլ Մուկուչյանը, որը ներկել է, ճիշտ է, Մուկուչյանը զբաղվել է նկարչությամբ և կեղծվել է ինչ-որ չապով, բայց ամենայն դեպս մենք ունենք կոնկրետ տվյալներ, որ սրիկայությունը կատարել է հայաստանաբնակը, եթե մենք վերցնում ենք այս տվյալները, պատասխանները, Նիկոլը գործ տվող է, բոլորը արդեն գիտեին ընտրություններից առաջ, Նիկոլը ԱԱԾ-ին ծախվել է և ԿԳԲ-ի գործակալ է 2008 թվականից, Նիկոլին 1 տարին, 7 տարին սարկում են 1 տարի, որից հետո պատգամավոր, այսինքը Նիկոլը Լևոն Տեր-Պետրոսյանի ոտքի փալասն է, եթե դուք ցանկանում եք Հայաստանում որևէ մեկին դիպչել կամ մտածել, որտեղից նա գումար ունի, կամ ինչպես դարձավ դեպուտատ, կամ ինչպես դարձավ հարուստ, ապա մեկ շեղվի ճանապարից իբր Ռուսաստանում է աշխատել, իբր
Նարիմանովն է օգնել, իբր Ռոբերտն է օգնել, բոլոր ճանապարհները տանում են դեպի Քոր Լևոնին։ Եթե ուզում եք հարցը հասկանալ, ապա պետք է հասկանալ ակունքները, գնալ ակունքները և ամեն ինչ վերադառնալ ակունքներից։ Նիկոլը թքում է Հայաստանի Հանրապետության սահմանադրության վրա, ինքը հրաժարվում, բայց մնում է ղեկին և ընտրությունները այնպես կազմակերպվում, որ ինքը միաձայն իշխի Հայաստանը, որը դա Լևոն Տեր-Պետրոսյանն էր կազմակերպել։ Եվ Մուկուչյանի օգնությամբ այդ նկարչությունը ավարտվեց նրանով, որ Նիկոլը միա հեծնյա, ինչպես Ստալինը, ինչպես Հիտլերը, բոլորն էլ անգլիական լրտեսներ, կործանեցին, տարան պատերազմի երկու երկրները և ավերակ դարձան երկու երկրները և պարտք Անգլիային ու Ամերիկային, այսօր Նիկոլը Հայաստանը տանում է կործանման, Հայաստանը կենթարկվի կապիտուլյացիայի, Լևոնը ցնծության մեջ կհեռանա և մի մասը կվերանա այդ հայաստանաբնակ անողնաշար անպատիվ անասունների, մի մասը կապիտուլյացիայի ենթարկվելուց հետո արդեն պարզ է, թե ինչ տեղի կունենա նրանց հետ, Հայաստանը կխուզվի, կդառնա մի փոքրիկ գնդակի չափ երկիր, մի բահի չափ, որտեղ միայն ձեր թաղումը տեղի կունենա։ Իրականում հոգեկան հիվանդ ազնավորության որդին իրավունք չուներ դառնալու Հայաստանի առաջին դեմք, բացի դա վեր է նշված հարցերը նաև իմանալու։ Այսինքն Հայաստանաբնակներ, դուք բոլորը ցրիկաներիք, ոչ ոք այս մասին չխոսեց, որ Նիկոլը ինքը հոգեկան հիվանդի երեխա է, Նիկոլը գործ տվող է, նույնիսկ այն հանդիպման ժամանակ նախընտրական այդ անդամներից ոչ մեկը Նիկոլին չտվեց կոնկրետ հարց, թե դու այս ժամանակ կատարել ես այսպիսի բան, դու սրիկա ես, դու փողով գրել ես նյութեր, հետագայում ներողություն խնդրել, դու կցնվող և այսպիսին ես, դու իրավունք չունես, դա Սերժի պրոյեկտն էր, որ դու դարձար իբր հեղափոխական նորից ինքնաով, իրավունք չունես և պատասխանիր, ով է մայրդ եղել իրական։ Եվ մինչ օրս Հայաստանաբնակ բոլոր այդ պրոֆեսորներ, գիտնականներ, համաշխարային, միջազգային կարգի այդ հեղինակությունները, որոնք գլուխները պատեպատ տալով գոռում են, որ իրենք են ճիշտ, բոլորը ցրիկաներ, բոլորը տականքներ, և նույնիսկ Հայաստանաբնակ սկսված Լևոն Տեր-Պետրոսյանից մինչև վերջին հավաքարարը բոլորը տականք եք, չկա անձնավորություն, որի վրա կարողանան դրսի հայերը հենվել և Հայաստանը փրկել Նիկոլի շիզոֆրենիկ արարքներից։ Եթե Նիկոլի վերջին մեքենայից կատարած հաղորդումը դիտեք, ապա պարզ երևում է, որ հոգեմետ դեղեր են նրան տալիս Լևոնն ու Սերժը, որպեսի անկապ արտահայտություններ կատարի, հաթաթաներ տա, չհասկանալով ինքը ինչ է կատարում, բացի այդ ունենալով նաև գենետիկ այդ հիվանդությունը, Նիկոլին չեք կարող հետագայում մեղադրել, քանի որ Լևոնը կասի, դուք գիտեիք, որ նրա մայրը հիվանդ է, և ինքն էլ շիզոֆրենիկ արարքով երկիրը տարավ կործանման, ինքը գործ տվող էր, այսպիսին էր, ինձ հետը ինչի նրան ընտրեցիք, 2 միլիոն մարդ նրան է ընտրել, ես ինչ մեղք ունեմ, ես նրան չեմ ընտրել, Սերժն էլ կասի, ես առանց պատերազմի երկիրը հանձնեցի ձեզ, սիրելի ժողովուրդ, չցանկացաք ինձ, խնդրեմ ցանկացաք Նիկոլին։ Իզեթե Հայաստանի ժողովուրդը, հայ ազգը նորմալ մարդիկ լինեին, գոնե 10%-ը, նրանք Նիկոլին աղբանոց պետք է նետեին, ինչպես Պավլիկն ասեց, իսկ Սերժի բկից պետք է բռնեին, ասեն պետական հանցագործարի պատասխան տուր և ապրիլի 2-ի և մնացած ամեն ինչի համար, հետագայում կասնենք ավելի վերև մինչև Լևոն Տեր-Պետրոսյան։ Այսքանը սիրելի արտասահմանյան հայրենակիցներ և Հայաստանում պատիվները կորցրած Նիկոլա ծախ Նիկոլին ընտրողներ, որոնք միասին Նիկոլի հետ նստած եք մի սարքավորման մեջ, դա Հայաստանն է, որը սրընթաց գնում է կործանման, քանի որ Նիկոլը
ըստ Լևոնի ծրագրի Հայաստանը տանում է կործանման։ Այսքանը մտածեք երեխաներ, որ 18-ից բարձր բոլոր ընտրողները Հայաստանաբնակ, դրանք սրիկաներ են, դրանք լինեն ձեր եղբայրը, քույրը, ձեր ծնողները, ձեր տատու պապերը, նույնիսկ ավելի բարձր տարիքիները, դրանք բոլորը սրիկաներ են, ովքեր ընտրել են։ Եվ մենք ունենք բոլոր ցուցակները չարթարանակ արտասանման փախչելուց։ Եվ չարթարանակ, որ ինչ անեիք, այլ մարդ չկար, ընդհանրապես պետք է ընտրությունները չեղյալ համարվեր, քանի որ ադեկվատ մարդը իրավունք չուներ լինելու Հայաստանի ղեկին։ Եվ այսօր նույնպես, եթե ունեք պատիվ և ազգային պատիվ, ապա պետք է պահանջեք, որ Նիկոլը հրաժարական տա և նման անձնավորություն իրավունք չունի լինել Հայաստանի առաջին դեմք։ Այսքանը։